Azat hasarakutyan institutsi kogmits yerku ditortner hangarumen andrutyunneri gortsutatsin vorebe padzhamichute patasxanutyun napatesum e ait ditortneri nakatmamb yev qerevem ait hartsutyunatsirve te voch arachin hartsi veraberial asem vor 10-15 yev 10-13 tagamaserum anzan yes em yakel yev verasknem vorpesi arzanagrutyunere partatir kazmvein Եվ ներկայացվին տրատարական դրական հանձնաժողով եւ ես անձամբ ստորագրել եմ երկու արձանագրությունների տակ այն եւ ձևակերպել պահանջային մասին, որ այո, այդ երկու տրատարածքներում պետք է ընտրությունները ճանաչեն անբավարար։ Ընտրական ուրեսգիրքը պարգավորում է այդ հարցը, եթե ընտրությունների ընթացքում տեղի ունենում այնպիսի գործողություններ, որոնք կարող են էապես ազդել ընտրությունների արդյունքի վրա, ապա ընտրությունները ճանաչում են անբավարար։ Իսկ այստեղ իրականում տեղի են ունեցել այդպիսի գործողություններ, որևէ մեկը իրավունք չունի ընտրությունների ընթացքում տեղամասի դուռը փակելու և խոչընդոտելու ընտրողների ազատ ընտրություն կատարելու իրավունքը։ Դա ինչպես համարդությամբ է կարգավորում այնպես է ընտրական ուրեսգրքով։ Եվ հետևաբար հանձնաժողովի նախագահը այս պարագայում օրենքով սահմանված կարգով պետք է ենթարկվի քրեական պատասխանատվություն։ Պարտադիր որպեսզի այսուհետև որևէ մեկը իրեն իրավունք չվերապահի խոչընդոտելու ընտրողի իրավունքը, դա սահմանադրական իրավունք է։ Իսկ մեկ ու կես ժամ փակել տեղամասի դուռը և ընտրողների ցուցակները անհայտանում են սեղանի ինչ-որ մարդու գրպանում են հայտնվում, ես դա չեմ համարում, որ օրինական է, դրանց ավելի մեծ հանցագործություն հնարավոր չի պատճառի, ես ականապես եմ եղել, դա որևէ մեկը ինձ չի կարող։ Ես եղել եմ այդ օրը ամբողջ օրը այդ տեղամասում, որտեղ նախորդ օրը հանձնաժողովի նախագահը ապտակել էր դիտորդին, վեջ էր բռնվել հանձնաժողովի անդամների հետ, հայուր ելել, այսինքն իրեն թույլ էր տվել խուլիգանական արարք։ Եվ դա արդեն ինձ զգուշացրել, որ այստեղ տեղի ունենալու անկանխատեսելի ինչ-որ երևույթներ, որոնք պետք է կանխել։ Եվ հաջորդ օրը ես ամբողջ օրը սկսած ժամը 10:30-ից մինչև գիշերը 10:30-ին եղել եմ այդ տեղամասում, որպեսզի վիրացողության տակ պահեմ այն, ինչ պետք է տեղում։ Եվ ես լսել եմ, թե նա ինչպես է մեկին հեռախոսով ասում. Զոյան այստեղ է, ես ինչ կարող եմ անել, ես ինչ կարող եմ անել, ինչն ասի, ոչինչ չես կարող անել, այո, ասա, որ ես այստեղ եմ, դու արա այն, ինչ օրենքով կարող ես, անօրինական որևէ գործողություն չես անել։ Բայց հավատացեք, ես չկարողացա նրանց անօրինականությունը կանխել, որտեղ կա անօրինականություններ անելու տարբեր հնարավորություններ, հառնաշփոթ են ստեղծում, դուրը դմփոց են ստացվում, բոլորի ուշադրությունը վերաբերվում է այդ իրավիճակի վրա և իրենք իրենց գործը անում են։ Այն որ ընտրացուցակները գողացան տարան ընդեղ նկարեցին, դա տեսանք, բայց ինչպես երբ կարող քվեատրաթիկ հայտնվեց արխիվի մեջ, այդ որևէ մեկը չէին կարողանում դիշել։ Եվ որ 10-15 դիտորդ, վստահվածանք, լրատվամիջոցներ, կանգնացին տեղամասում, բոլորի աչքի առաջ տարան, արկղը ուր տարան, ինչպես արեցին, ինչպես տարան, բերեցին, լսեցին, նա որևէ մեկը չի կարողացել, դիքսել կամ հիշել, ինչպես դա տեղամասում։